Минд кях хохая. Байц торк хийдэгаа ха торк хийдэг. Тогштагаас ма кяти нат нэжиг яд. Папи, ахэр ми амес ушацава. Հայն կիլամետր նահանջի հրամանատար։ Հունց կարինք նահանջի։ Կմգներիս չեն նա։ Ես ես տոնը մնակ թողողություն։ Բավեր թոր կկյա։ Կապի վերջ։ Վերի սրանատի խարկումս, դու խես մնա։ Մինչ գետ ասկուքին սպանող ես կշեն։ Հրաստանը չի։ Այս դարանցքին լավ գիտես։ Աշկե ես կապել։ Աշկս լուս, պիտային են դարավ։ Ձո պատերազմ է, պատերազմ։ Հրամանատարը ասալը, պետք շենի ամենալավ կրևանում։ Աշկս լուս, պիտային են դարավ։